Այսօր խորհրդարանում մթնոլորտը բավական թեժ էր, առավոտից աշխատանքի էին եկել իմ քայլի բազմաթիվ պատգամավորներ։ Պատգամավորները իմ քայլից հայտարարել են իմ քայլից դուրս գալու կամ մանդատը վայելելու մասին։ Դուք նման որոշում ունեք։ Ես հետո կպատասխանեմ հայտարարությամբ հանդես եմ գալու։ Լրագրողների հարցերին պատասխանել հրաժարվեց նաև Հայկ Սարգսյանը։ Հիմա զբաղված եմ դրանով։ Մենք սպասում ենք ձեզ, այդ թվում քաղաքացիներին։ Այս պատասխանից հետո դուռը փակվեց եւ ներսից կողպվեց։ Խորհրդարանում երևացին նաեւ Թագուհի Ղազարյանը եւ Սուրեն Գրիգորյանը։ Դուք պատրաստվում եք դուրս գալու։ Ոչ, այս պահին նման որոշում չունեմ։ Երբ կլինեք որոշումը։ Որևէ նման հարց չկննարկում այս պահին։ Պարոն Գրիգորյան, ինչպես է գնահատում վարչապետի երեկա կոչը։ Ես երեկ գրառում եմ արել։ Ոչ, չկա։ Ոչ, չկա։ Գրիգորյանը վարչապետի երեկվա հայտնի գրառման մասին իր տեսակետն իմանալու համար խորհուրդ տվեց Facebook-յան իր էջ մտնել։ Ի տարբերություն Գայանե Աբրահամյանի, Թագուհի Թովմասյանի եւ Վարդան Աթաբեկյանի խմբակցություններից դուրս գալ կամ մանդատը վայրդնել չեն պատրաստվում Հովիկ Աղազարյանը, Հայ Գևորքյանը, Բաբկեն Թունյանը, Հակոբ Սիմիդյանը եւ իմ քայլական այլ պատգամավորներ։ Չեմ դուրս գալու, մանդատս չեմ դնել։ Նիկոլ Փաշինյանը այս վարքը միշտ դրսեւորել են այդ ձեզ հետ աշխատելու ընթացքում, ձեզ համար շատեր անադեկվատ են գնահատում նրա վարքագիծը։ Ավելի ադեկվատ մարդ կան Նիկոլ Փաշինյանը, ես չեմ ճանաչում։ Իշխող խմբակցության պատգամավոր Բաբկեն Թունյանը ընդունեց, որ ամեն ինչի պատասխանատուն գործող իշխանությունն է, ու դրա յուրաքանչյուր անդամն ինքն իր համար պիտի վերլուծի, թե որքան է իր մեղքի բաժինը։ Ես ինքս իմ ասով, եթե կգտնեմ ու կգտնեք, որ որևէ տեղ ինչ-որ մի տեղ թերացել եմ կամ ինչ-որ բան կար, որ կարող էի անել, չեմ արել, կամ ինչ-որ բան կար, որ պիտի արել եմ, բայց չպիտի անեմ, ես բոլոր հարցերում այդ առումով բաց եմ։ Մանդատս վայր չեմ դնելու եւ կառավարությանն անվստահության հայտնելու միտք չունեմ, հայտարարեց Հովիկ Աղազարյանը։ Նա նաեւ անդրադարձավ Նիկոլ Փաշինյանի աղմկահարույց գրառմանը։ Միտված է նրան, որ ինքը հույս ունի, համոզվածություն ունի, որ վաղը չի միսորը մեր բոլորը զինված կրված տղաները, որոնք տարբեր տեսակետներ ունեն, կգան իրենց հարևանի աղջիկներին, իրենց հարևանի տղաներին, իրենց բարեկամներին, իրենց շրջապատին կներկայացնեն այն իրողությունները, որոնք իրենք կրել են եւ տեսել են, այդ իրողությունները կդառնան հասարակության մեջ, ասենք, տրամադրություն ստեղծող իրողություն, որի արդյունքում, ասենք, մենք կգանք ինչ-որ հետաքրքրություն։ Հովիկ Աղազարյանի խոսքով արտահերտ ընտրությունները օդում կախված հրամայական են։ Արտահերտ ընտրությունների անհրաժեշտություն ես ցստելիցն որպես քաղաքացի, որպես պատգամավոր կարող եմ տեսնում եմ։ Բայց ոչ այսօր երեկոյան։ Չէ՞։ Դե բնականաբար։ Իսկ որևէ մեկը մեր Հայաստանի Հանրապետությունը որ կարծում է որ դա ճիշտ չի։ Անդրանիկ Քոչարյանը ափսոսանք հայտնեց, որ չհասցրեց ապրիլյան պատերազմի մասին եզրակացությունը ներկայացնել ազգային ժողովին։ Այսօր եկել եմ մտքին, որ այդ զեկույցը այսօր էլ շատ արդիական է, որտեղ նրա դասերը քաղված չեն։ Հակոբ Սիմիդյանը պարզաբանեց, թե ինչու էր գնացել Վարդան Աթաբեկյանի տուն, երբ վերջինս հայտարարել էր իմ քայլից դուրս գալու մասին։ Գնացել են զրուցենք, հասկանանք մեր ընկերը, մեր գործընկերը այդ հայտարարությունը ինչի արել, որովհետև մի քանի ժամ առաջ ընդամենը դրանից մենք իրար հետ ենք եղել։ Ավելի ուշ պարզվեց, որ խորհրդարանը եկել փոխվարչապետը Տիգրան Ավինյանը փակ դռների հետևում հանդիպեց իշխող խմբակցության պատգամավորների հետ։ Ամբողջ ընթացքում որոշ պատգամավորներ ներս ու դուրս էին անում։ Քննարկումները տեղի էին ունենում ներքաղաքական իրավիճակի վերաբերյալ, քննարկում էին հնարավոր լուծումները եւ այդ լուծումների մասին կարճ ժամկետում կտեղեկացնենք հարցերը։ Հրաժարական սպասումը պարոն Ավինյան։ Պարոն Ավինյան, դուք կողմ եք եղել այն փաստաթղթի, որը որոշել է դավաճանությունը։ Դուք դեղեկ եք եղել այն փաստաթղթի ստորագրումից։ Հայեք դուք չկա։ Պարոն Ավինյան, խնդրում եմ պատասխանեք, ինչ որ մի պահի դուք պատասխանել եք հարցին։ Բոլոր հարցերին ինչ որ մի պահի բոլորս պատասխանում։ Նիկոլ Փաշինյանի մեղադրումը պետական դավաճանության մեջ։ Դուք կողմ եղել եք դրա։ Լրագրողների հարցերին հրաժարվեց պատասխանել նաև Լենա Նազարյանը։ Մեր տեսակետների մասին լրացուցիչը ասաց, Նազարյան գուցե կամփեն նոհովի մաչտակ։ Արտահերտ աշխատանքի համար եմ գալիս։ Արտահերտ ընտրություններ անցկացնելու։ Ոչ։ Ավելի ուշ հայտնի դարձավ, որ խորհրդարան է գալիս Նիկոլ Փաշինյանը։ Լրագրողներին նրան մոտ գնալ չթույլատրեցին։ Իզաբելա Հովանեսյան, Արթուր Բուդաղյան, Էպիկենտրոն։